Analizez. Ai sur mir verchin yezrapartich secuisne cam dasa khosutyunne menk gortsen ampropel arachin yerku dasa khosutyunneri cam secuisneri jamanak yerkatsvats khntirnere cam himna khntirnere uk portsenk yerkasnel inch hnaravorutyunner cam ugutyunner ka Հայաստանում բնօգտագործման և բնապահպանական վճարների համակարգը արդիականացնելու կամ ինչպես ինֆորմացիացել բարեփոխելու համար։ Առաջին հերթին ես փորձեմ ներկայացնել այն դրականը կամ այն ինչ որ մենք հասել ենք վերջին 15 կամ 10 տարվա ընթացքում։ Այսինքն համակարգը, որը գործել է 99 թվականից, որոշակի առաջին հերթին ֆիսկալ դերակատարում է ունեցել, բյուջեի համար համապատասխան գումարներ է հավաքագրել, իսկ կողմից նաև որոշակի առումով ունենալով կարգավորիչ դեր, նպաստել է, որ շրջակա միջավայրի աղտոտման ծավալները Հայաստանում որոշակի առումով նվազեն։ Հիմա տեսնենք ընդհանուր ինչ պատկեր ունենք մենք, այսինքն այս տարիների ընթացքում։ Եթե ֆիսկալ առումով ենք նայում, ապա վերջին 14 տարվա ընթացքում ծավալն աճել է մոտավորապես 40-ից ավել անգամ, եթե 98 թվականին մենք հավաքագրում էինք 608 միլիոն դրամ, ապա 12 թվականին արձանագրվել է ամենաբարձր ցուցանիշը 26.1 միլիարդ դրամ։ Այստեղ ես ուզում եմ հիշատակել, որ 90-ական թվականների վերջին Ֆինանսների նախարարությանը մեզ միշտ ցույցում էր տալիս, ասում էր գումարներ հավաքագրեք, որպեսզի ձեր նախարարության ծախսերը կարողանանք ֆինանսավորվել։ Հիշարժան է, որ այդ 98 թվականին մոտավորապես այդքան էր նախարարության ֆինանսավորման ծավալը, այդքան էլ հավաքագրում էր վճարներ։ Այսօր հետաքրքրության համար ասեմ, որ նախարարության պահպանման ծախսերը մոտավորապես աշխատակազմի ու նախարարի աշխատակազմի իրար հետ գումարած 900 միլիոն դրամ է կազմում, բնապահպանական ծրագրերի համար նախարարությանը հատկացում է 1,200,000 դրամ, փաստորեն իրավիճակը այն առումով, որ ես միշտ ասում եմ հասարակական օգտագործման խնդիր, այսինքն հիմա եթե համարենք, երևի ավելի շատ գումար է հավաքվում, քան թե 98 թվականին ծուծում էր տրվում, որ հավաքագրեք, որ այդ գումարները նախարարությանը տան։ Հիմա ընդհանուր պատկերը, այսինքն տեսնենք վերջին տարիների ընթացքում ինչպեսի դինամիկա եղել բնօգտագործման վճարների։ Վերևի կապույտը դա երկուսի հանրագումարն է, դեղինը բնապահպանական վճարներն են, այդ բանի կարմրավուն կամ չգիտեմ ոնց այդ գույնը, բանները բնօգտագործման վճարներն են։ Ստեղ եթե առաջի տարիներին բնապահպանական վճարները որոշակի առումով գերազանցում էին բնօգտագործման վճարներին, ապա վերջի տարվա փոփոխությունները, որ կատարվեցին, որ ռոյալտիները մտան բնօգտագործման վճարի մեջ, էականորեն բնօգտագործման վճարի տեսակարարը շիրը ավելացել է և գրեթե երկու անգամ գերազանցում է բնապահպանական վճարների ծավալը։ Այս ծավալային առումով սրանք գնահատական այդքան չեն տալիս, պատկերը ցույց չեն տալիս իրական, դրա համար ինչպես ընդունված է ցանկացած ֆինանսական կամ այլ տնտեսական գործիք, որպեսզի դրանց արդյունավետությունը գնահատեն, համեմատում են տվյալ երկրի հնայի հետ։ Այ հիմա պատկերը նա է, որ ասենք 12 թվականին դարել է 0.6%, բայց այս տոկոսները այդքան բարձր չեն, եթե համեմատենք, որ ասենք անցյալ անգամ ես ասեցի, որ զարգացած երկրներում բնապահպանական ծախսերի ծավալը հնայի նկատմամբ 2-ից 4% սահմաններում, այսինքն եթե մենք համեմատենք, տեսնում ենք, որ 10-ից 12 անգամ, կամ 8 անգամ ավելի ցածր է մեր մոտ ցուցանիշը, կամ նախընտրելի է լավ երկրներին օրինակը կամ հասնելու համար։ Այդ սա վճարներն է, ոչ թե ծախսերը։ Հա, վճարներն է դա։
ծախսերը ավելի քիչ է։ Հիմա փորձեմ տամ ինչ լավը կա մեր օրենսդրությունում, ինչը որ եւ վերջ բան հաջորդ քայլ այն հիմնախնդիրները, որ ունենք։ Մենք երկու անգամ բարեփոխումներ իրականացրել ենք արդեն 2000 թվին, մեկ էլ 2005-ից 2006 թվին։ Այդ 2000 թվականի իրականացրածը հիմնականում նրանով էր պայմանավորված, որ մենք բնապահպանական վճարների տրիքաչափերի ցանկից անեցինք ավելորդ աղտոտող նյութերը, որոնք ոչ էական նշանակություն ունեին, ոչ էլ ինչ-որ ֆիսկալ դերակատարում էին կատարում, ու մենք մտցրել էինք շրջական միջավայրին վնաս պատճառով ապրանքների համար բնապահպանական վճարներ։ Այս մասը 2003 թվականին Կիևում, երբ բնապահպանական նախարարների հանդիպումներ կանում, մենք նախարարության զեկույցի մեջ ներկայացրինք և OECD-ի համապատասխան խմբին դա շատ էր հետաքրքրել և նրանք Հայաստանում ծրագիր իրականացրին, ճիշտ է, որ ապահ երկրների մեջ Հայաստանը որոշակի առումով դրական առաջխաղացում ունի, հատկապես շրջական միջավայրին վնաս պատճառով ապրանքների համար բնապահպանական վճարի մասով։ Հետագա քայլերը մենք իրականացրեցինք նրանց դրված ցուցումների վրա, ասենք 2005 թվականին բարձրացրեցինք որոշակի դրույքաչափերը, բայց այդ պրոցեսը մի քիչ դանդաղեց այն առումով, որ ֆինանսատեսական ճգնաժամը 2008-2009 թվականներին հնարավորություն չտվեց, ասենք այն ինչ որ մենք նախաձեռնել էինք, վճարների դրույքաչափերը բարձրացնելու կամ նոր վճարատեսակ սահմանելու համար։ Հիմա ես ներկայացնեմ ինչ խնդիրներ ունենք մենք այսօրվա դրությամբ։ Ըստ որոշ միջազգային փորձագետների գնահատականի, Հայաստանի նման երկրներում յուրաքանչյուր տարի տնտեսության զարգացումը հնայի 8-10% սահմաններում շրջական միջավայրին կամ հնական միջավայրի մաշվածությունը առաջացնում, այսինքն վնաս է պատճառում, այսինքն հնայի մոտավորապես 8-10% կոպիտ ասած ապահովում է բնության ռեսուրսների շահագործման, շրջական միջավայրի աղտոտման և այլ նմանատիպ վնասի ատուցման հաշվին։ Հիմա տեսեք, եթե մենք համեմատում ենք մեր հավաքագրված գումարները այս 8-10% հետ, տեսնում ենք մոտավորապես 12-15 անգամ ավելի ցածր են դրանք, այսինքն այս առումով մենք ունենք այս ուղենիշը և պետք է փորձենք բարձրացնել դրույքաչափերը։ Այդտեղ հիմնական պատճառները նա էր, որ ուսումնասիրություններ գրեթե չի կատարում, ես նկատում եմ խոր ուսումնասիրություններ, որտեղ մեր չինովնիկների կողմից նախարարության ներսում այդ հնարավորությունները չկա, ու ես չունեմ համապատասխան մասնագետները, դա ավելի շատ պետք է գիտական ինստիտուտներ, գիտական հիմնարկներ փորձեին այս ուսումնասիրությունը կատարել, բայց մենք օգտագործում ենք նախկինում կուտակված փորձը, խորհրդային համակարգից եկած, ու մյուս երկրների ունեցած համապատասխան ինֆորմացիան կամ նրանց դրական փորձը։ Հիմա ես ցույց տամ, թե ինչպիսի խնդիրներ ունենք մենք ըստ առանձին օգտագործման ու բնապահպանական վճարների մասով։ Սկսենք բնապահպանական վճարներից, բազմիցս նշել եմ, որ այս դրույքաչափերը ցածր են, դա առաջին հերթին թույլատրում է նրանց կարգը ուրիշ տերը, այսինքն ձեռնարկությունները նոր տեխնոլոգիաներ տեղադրելու փոխարեն իրենց ձեռք է տալիս վճարել այդ վճարները, որտով նրանք ավելի ցածր են և ֆինանսական իրենց համար ավելի շահավետ են։ Բերեմ մի քանի օրինակներ, չէ, ստեղ անդրադառնամ, որ բացի որ ցածր են, անկախացման առաջին տարիներին որոշակի առումով տնտեսության որոշակի ճյուղերի համար սահմանվել են ցածր դրույքաչափեր, անցյալով ես ասեցի, օրինակ, որ Երևան ջերմուղի համար ինքը վճարում է միայն նորմայի սահմաններում, ցավոք նա մի 5-6 անգամ այդ նորման գերազանցում է, բայց վճարում է նորմայի սահմաններում։ Այս արտոնությունները տրամադրվել են հաշվի առնելով, որ
միջազգային օպերատորների պահանջներ, ինչպես նաև բանկային միջոցներ էին տրամադրում, որ այդ խնդիրները լուծելու համար որոշակի ընդառաջ էին գնացել և արտոնություններ են սահմանել, բայց իրականում պետք է դրանք վերանան, որովհետև հնարավոր չի աղտոտելու համար արտոնություն տալ, ավելի ամբողջ աշխարհում արտոնություն են տալիս չաղտոտելու համար, իսկ մենք արտոնություն ենք տալիս, որ աղտոտեն է, դա մեր եղած վիճակից է, որովհետև առացայի գործարանը չի աշխատում, ու խնդիրներ ունենք կեղտաջրի մաքրման մասով. Հիմա տեսեք, բանի հետ կապված, ջրային ռեսուրսների օգտագործման հետ կապված. Ես նախորդ անգամ ասեցի, որ կորոգման համար բնօգտագործման վճարը ծանոթված է զրոյական որոշակի նկատառումներով կամ բարկային միջոցներ ստանալու համար, բայց հիմա արդեն ծնե 14 տարի ու գործնականում փորձը ցույց է տալիս, որ զրոյական տրույկաչափով չի կարելի ռեսուրս օգտագործել, որտեղ դա կերշագործման անկառավարելի է ռեսուրսների վնասի պատճառով, ու ստեղ առաջիկան չնայած որ դիմադրությունը շատ կլինի, բայց պետք է փորձենք որոշակի առումով տրույկաչափերը բարձրացնել, այսինքն տրույկաչափ սահմանել, ռեսուրսը չի կարող կինչ ունենալ, լինել մեր նման երկրում, որ ռեսուրսների խիստ սահմանափակ հնարավորություններ ունի. Երկրորդ օրինակը, որ արտոնություններ են տրվել, 2001 թվականին ջրամատակարարման համակարգի ֆինանսական առողջացման բարեփոխումների ծրագիր էր իրականացում, և որպեսզի ջրամատակարար կազմակերպությունները գոնե կարողանան իրենց հասույթներով իրենց ծախսերը փակել, փորձեցին դրա մի մասը լուծել ռեսուրսի հաշվին և օգտագործման վճարները 20 անգամ նվազեցվեցին. 0.5 դրամից մակերևույթային ջրերի մասով իջեցվեց մինչև 0.05 դրամ, իսկ խմելու համար պիտանի ստոր երկրակաղցարան ջրերի համար 1 դրամից 0.5 դրամ. Ու ես իջեցումը մեն ժամանակ ասում են ժամանակավոր բնույթ պիտի կրի, բայց արդեն անցել է 13 տարի ու ինչ-որ փոխելու կամ ինչ-որ ժամանակացույց, որ դա կբերվի հինին, ջրային տեսության կոմիտեի կողմից չի ներկայացում. Ստեղ համադրության համար ես ներկայացրել եմ, այսինքն ինչքան է կազմում այդ սակագինը մեզ վաճառվող խմելու ջրի գնի մեջ, չնայած ես գինը հիմա փոխվել, ես դա մի քիչ սակագին է, բայց այդքան էական չի. Ստեղ պաստորեն կազմում է 0.03%. Ընդհանրապես ռեսուրսների օգտագործման միջազգային պրակտիկա, թե ռեսուրսի սակագնի մեջ, վաճառքի շուկայական գնի մեջ, ռեսուրսի գինը գոնե 1%-ի ցածր չլինի, իսկ մեր մոտ տեսեք 0.03%. Դա է հիմնական պատճառը մեր կարծիքով, որ ջրամատակարարման գույնով համակարգում շարունակում է 75-80% կորուստներ մնալ, չնայած իրականացված բարեփոխումների, իրականացվող ֆինանսական մեծ ներդրումների, սա սարսափելի ցուցանիշ է, և ստեղ պետք է ոչ միայն առևտրային կորուստները պակասեցվեն, այլ նաև պետք է ռեսուրսի գինը բարձրացի, որ օգտագործող ցավով մոտենա ռեսուրսին, ու տեսեք այս 80%-ը նշանակում է ռեսուրսավճարը այնքան ցածր է, որ ինքը վճարում է, մնացած 20%-ի հաշվին ապահովում է իր ամբողջ առևտրային հասույթը։ Մետաղական օգտագործման վճարների մասով ինչ խնդիր ունեք, ես ասեցի, որ անցումը ռոյալթիների որոշակի առումով դեռևս չի լուծում օգտակարանացումների արդյունավետ օգտագործման խնդիրը, եթե նախկինում մետաղական օգտակարանացումների համար կիրառում էր մարված պաշարների համար վճարը, ապա դա որոշակի առումով կարգավորում էր ընդերքի
արդյունավետ օգտագործման խնդիրները, ներկայիս այս ռոյալտիները զուտ ֆիսկալ են և չգիտեմ, մի 2-3 տարի փորձը ցույց կտա, թե ինչպես ինչ ֆիսկալը մի կողմից ընդերք ինչպես է օգտագործում. Խնդիրներ ունենք նաև ավի և հանքային ջրի արդյունավետ պաշարներով դրույքաչափերի սահմանման մասով, դրանք սահմանվել են 2001 թվականին և որոշակի առումով գնաճի հետ կապված ինտեք սահմանման խնդիր ունեն։ Պրոբլեմ կա, որ այն ժամանակ 2001 թվականին այդքան տարածված չէր խմելու ջուրը շշերով վաճառվել, բայց հիմա որ խմելու ջուրը շշերով վաճառվում է, եթե ռեսուրսի իրական արժեքից ենք հանդես գալիս, ապա մեկ դրանը շատ ծածր դրուքաչափ է, տեսեք հանքային ջրի մեկ շշի համար, չէ, մեկ քուրանատ մետրի համար գանձվում է 3750 դրամ, իսկ խմելու ջրի համար, շշարացման համար 1 դրամ, հասարակ օրինակ կես լիտր խմելու ջուրը վաճառվում է մոտավորապես 150 դրամ, եթե 1 լիտրը հաշվարկենք կդառնա 300 դրամ, խորանարդ մետրը 1000 լիտր է, այսինքն տեսեք ինչ սարսափելի մեծ թիվ է ստացվում, նույնիսկ դրա 1% եթե վերցնենք, մոտավորապես պետք է 3000 դրամ դրույքաչափ ունենա, եթե նույն մեթոդաբանությունն են կիրառում, ինչ որ հանքային ջրերի համար։ Առաջիկա միս խնդիրը կա պետք է փոխվի, որտեղ ես ինքս կողմնակից եմ, որ 3000 չդառնա, բայց գոնե բարձրանա, էլի չնայած բոլորս էլ օգտագործում ենք այդ ջուրը, բայց պետք է մեր ռեսուրսի գինը համապատասխանի իր իրական արժեքին։ Պայթանութի օգտագործման մասով վճարները նույնպես ինդեքսավորման խնդիր ունեն, ցավոք մեր երկրում պայթանութի շուկան խիստ ստվերային բնույթ ունի և շատ դժվար է կները ֆիքսել, շինարական նորմերի համար օգտագործվող գնային ցուցանիշները մենք 2006 թվականին օգտագործեցինք, բայց դրանք էլ այդ իրական պատկերը չեն տալիս։ Ինդեքսավորման խնդիր ունենք նաև ձկների և ոտվածատուների օգտագործման մասով, որտեղ հիմա հատկապես խեցգետնի մասով զարգացած շուկա կա և պետք է որ փորձենք ճշտել աղբյուրները, ու ըստ աղբյուրների շուկական գները վստակեցնելով ավելի իրական բնօգտագործման դրույքաչափեր սահմանենք։ Հիմա շրջակա միջավայրի աղտոտման վճարների մասով, տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպությունը, որը հիմնական միջազգային կազմակերպությունն է, որ զբաղվում է տնտեսական մեխանիզմներով, ընդհանուր վերլուծել է ԱՊՀ երկրների փորձը, այդ թվում նաև Հայաստանի, և այդ ստեղ ներկայացված են նրանց գնահատականը, որ դրանց ոչ բավարար չափ է, իրապես ազդում են նրանց արդյունավետության վրա։ Հիմա տեսեք մի քանի օրինակներ բերենք ու փորձենք տեսնենք ինչ վիճակում էին մեր մոտ դրույքաչափերը։ 98 թվականից 2000 թվական անցելու ժամանակ մենք որոշակի առումով հստակեցրեցինք, պակասացրեցինք դրույքաչափերը, դեպի քանակը։ 2005-ին մոտավորապես 2-3 անգամ ավելացրեցինք։ Ու տեսեք որոշ տեսակների մասով, որ ասենք 2005-ին չկա, հանգվեցին, որտեղ քրոմի օքսիդ, քսիլոն, ֆորմալդեհիդ, տոլուոլ, դրանք կան շատ չնչին արտանետումներ կան, կան ֆիսկալ առումով համարյաթե գումար չէին բերում։ Ստեղ խնդիր կա, ես նախորդ անգամ էլ ասի, որ քլորոպրենը և քլորը կապված էին նայրիդի արտադրության աշխատանքի հետ և եթե առաջիկա նայրիդը չաշխատի, դրանք այդ տեսակներն էլ է պետք է անել, որտեղ
մի այլ գործարան կամ ձեռնարկություն նման արտանետումներ չի կատարում։ Հիմա համեմատենք մեր դրուքաչափերը այլ երկրների դրուքաչափերի հետ։ ESO 2-ի մասով մեր դրուքաչափը 1800 դրամ է, եթե եվրոյով գնահատենք 3-6, մենք ռոլես դրությամբ, եթե նորմատիվները գերազանցումը 5 անգամ կիրառվում է 5 գործակից, եթե գերազանցումը 5-ից ավելի անգամ կիրառվում է 10 գործակից, տեսեք նույնիսկ 10 գործակցի կիրառման դեպքում, որտեղ առավել դու գործարանի նկատմամբ այդ վերջի մի քանի տարի միջև խողովակը տեղափոխելով կիրառում ես 10 գործակից, նա վճարում էր 36 եվրո, եթե համատում ենք մյուս երկրների հետ, տեսնենք բավականին ցածր, ասեմ, որ ըստ Ուկրաինայում և Բելարուսում մի քանի տարի առաջ են իրենք բարձրացել, Բելարուսում հենց նախագահի Լուկաշենկոյի հրամանագրով են դրուքաչափերը բարձրացել։ Մի այլ օրինակ կապված ութի ավտոտման մի այլ մեծ տեսակարար գիշեր ունեցող մեր երկրում վնասակար նյութի մասով ազոտի օքսիդների, թե ազոտի օքսիդը գիտեք հիմնականում արտանետում են ջերմային էլեկտրոկայաններով, Երևանի ՏԵՑ-ը, Հրազդանի ՏԵՑ-ը, Հայաստանում դրուքաչափը դոլարով կազմում է 37, մյուս երկրներով, այսինքն արևելյան Եվրոպայի երկրներում 55, Բելարուսում 470, Շվեդիան 5900. Այս տարբերությունները վկայում են այն մասին, որ այսինքն մեր մոտեցումը, այսինքն մեր բնակչության, առողջության նկատմամբ այնքան էլ բարձր չի, չկան մյուս երկրներում, նրանք համատում են, որ եթե արտանետում են, պետք է ավելի բարձր վճարեն։ Այստեղ ես ուզում եի ասել, որ մեր վճարների արդյունավետության վրա ազդում է նաև նա, որ եթե հավաքագրվում է բնապահպանության համար ու չի օգտագործում բնապահպանական նպատակներով, ալկոճարողների մոտ էլ առաջանում որոշակի, այսպես ասած, անտարբերության պահ։ Ընդհանուր առմամբ տնտեսական OECD գնահատականի մեջ կա, որ պետք է վճարատեսակների քանակը պակասեցվի։ Մենք 8-ի մասով պակասացրել ենք, բայց ջրի մասով դեռևս 15 տեսակ կա, այս վերջի ուսումնասիրությունները մենք եթե ավարտենք, այնտեղ երևի մի կիսով չափ կպակասեն դրանք, որտեղ եթե կան տեսակներ, որոնք արտանետումները շատ փոքր և ֆիսկալ առումով գումար չեն բերում, իրականում պետք չի, որ ձեռնարկությունների ներառումով արդյունաբերական ինչ-որ ծախսերի տակ գցեն։ Անցյալ օրը մենք քննարկեցինք, ես ուզում նորից այդտեղ նշում ենք, որ մենք խնդիր ունենք բանի հետ կապված, որ ասենք մեզ մոտ արտանետումների ծավալները ոչ թե փաստացի չափագրվում են, այլ հաշվարկում են տեխնոլոգիական համապատասխան հաշվարկների հիման վրա, իրականում այսինք իրենք արտադրանքի ծավալը վերցնում են, տեխնոլոգիական այդ նախագծով տեսնում են ինչքան արտանետումների չափը, հաշվարկում են ու դրա հիման վրա հաշվետություն են տալիս ու վճարում են, այսինքն իրականում ինքը կարող է ավելի շատ արտանետի, քիչ արտանետի, դրա համար չափի սարքերի բացակայությունը պիսի խնդիր է առաջացնում։ Ցավոք մենք այդ չափի սարքերը գրեթե չունենք, չունենք նաև մեր բնապահպանական տեսությունը, որ կարողանա ստուգել դրանց աղտոտման իրական ծավալները, առաջիկայում համավիր կանխարգելման թույլտվությունների համակարգն են ներդնվելու Հայաստանում, օրենքի նախագիծը արդեն ազգային ժողովում է երրորդ ընթերցման վիճակում, այդ դեպքում դա այդ օրենքով պահանջ կդրվի, բոլոր խոշոր ձեռնարկությունները պետք է ունենան հաշվարկային համապատասխան էլեկտրոնային համակարգեր, ու այդ համակարգերը պետք է արտանետումների ծավալը ֆիքսեն
թե օրական, թե ամսական, թե համապատասխանել երանցիական կտրվածքով, ու դրանք պետք է առության համար մատչելի լինեն, այսինքն էլեկտրոնային համակարգով, որ ցանկության դեպքում կարելի է մտնել, իմանալ, այսինքն տվյալ գործարանի արտանետումները, տվյալ օրը կամ տվյալ ամսում ինչքան են կազմել. Այդ դեպքում այս խնդիրը կլուծվի և հնարավորություն կտա ավելի հստակ ձևակերպել վճարների իրական չափերը. Թափումների մասով ես նախորդ օրը ասեցի, մենք խնդիր ունենք, որ հանքարդյունանու կազմակերպությունների համար 98 թվականին սահմանվել է որոշակի արտոնություն զրոական դրույքաչափ, և այսօրվա վիճակն այն է, որ նրանք գրեթե չեն վճարում, չնայած հազարավոր տոննաներ ապարներ են տեղադրում թափոնակուտակիչներում, լցակույտերում, ու խնդիր կա, ու Հայաստանի սակավ տարածք ունեցող երկրում որոշակի առումով պետք է այդ զրոական դրույքաչափը փոխվի, անվածքան վճարներ տրվի, ու նրանց գոնե ինչ-որ չափով ստիպեն, որպեսզի իրենք կամ այդ թափոնակուտակիչները այնպես ռեկուլտիվացիոն աշխատանքներ կատարեն, որ վնաս չպատճառի շրջակա միջավայրին, կամ էլ երկրորդական օգտագործման միջոցով օգտագործեն ու մեղմացնեն շրջակա միջավայրին պատճառվող վնասակար ազդեցությունները. Հայաստանը մոտավորապես 7500 հեկտար հողային տարածք գտնվում է լենքային լեռնային արդյունաբերության օգտագործման տակ, ու դրանցից հատկապես վտանգավոր են տեխնացին օբյեկտները, որտեղ ոչանվարները, որտեղ կան շատ վնասակար նյութեր. Այստեղ միջազգային փորձը ուսումնասիրելով, հատկապես ԱՊՀ-ի երկրների, որտեղ լեռնանկային արդյունաբերությունը մեր երկրին համապատասխան զարգացման վիճակում է, այնտեղ նույնիսկ մակաբացման ապարների համար են վճարում, և առաջիկա մենք պետք է փորձենք նաև այդ փորձը օգտագործել և ավելի հստակ տեսնել թափոնների տեսակները, որոնց համար պետք է վճարվի բնապահպանական վճար։ Մենք խնդիր ունենք կենցաղային թափոնների մասով, ստեղ օրենքի մեջ ձևակերպումները ցավոք տարավ ինքնաբանությունների են ենթարկվում, և մինչև հիմա օրենքի համապատասխան դրույթները ճիշտ չկիրառելով լիցենզավորման գործնեության համակարգը ճիշտ չներդնելու պատճառով մնում է 10 տեղով պետք է վճարի կենցաղային թափոնների համար, ու առաջիկա փոփոխություններ կմտցնեն և ավելի հստակ կսահմանվի, որ դրանք կլինեն այն տնտեսվարող սուբյեկտները կամ ձեռնարկությունները, որենք տեղափոխման կամ տեղադրման լիցենզիա կունենան կենցաղային թափոնների։ Ապրանքների մասով մենք այդքան պրոբլեմ չունենք, OECD-ի գնահատականով մի փոքր դիտողություն կա, որ կրկնություն կա, այսինքն այդտեղ աղտոտման վճարների մեջ էլ կա նվացող նյութեր, նավթամթերք, այստեղ էլ կա, մենք փորձենք այդ մասը լուծել, այսինքն դրանք կստակեցնենք կամ այստեղից կամ այնտեղից կանգնել, որպեսզի կրկնակի արկում չլինի։ Հիմա կոնկրետ առաջարկություններ ներկայացնենք, այսինքն ձեր ուշադրության, այսինքն ինչ առաջիկա հնարավորություններ կա այս օրենքների կատարելագործման միջոցով բնապահպանական և բնօգտագործման վճարների համակարգի բարելավման համար։ Առաջին հերթին պետք է սահմանվեն նոր տեսակներ, մենք 3 տարի առաջ փորձեցինք այս հողի բերիշերտի հետ կապված վճարներ սահմանել, բայց ազգային ժողովում 3 տարի մնալուց հետո այդ նախագիծը մենք հետ վերցինք, որտեղ եթե տարիներ անցնում են ու նախագիծը չի ընդունվում, տարբեր բաներ են փոխվում, բայց առաջիկա մենք էլ փորձենք այս խնդիրը լուծել, որտեղ Հայաստանում այս խնդիրը մնում է, որ հողի բերիշերտը տարբեր նկատառումներով օգտագործում է, դոնացը վճարումներ չի կատարում։
Մյուս տեսակը, որ մենք ուզում ենք ներդնել, դա անմիջապես կապված է բնական ռեսուրսների օգտագործման տնտեսական արժեքից, որը որոշակի առումով օգտագործում է շահույթանալու նպատակով, բայց այդ շահույթի մասը չի վերադառնում բնապահպանությանը. Բուլղարիայի և միանալ երկրի փորձ է, որ ասենք ազգային պարկերի կից կամ ազգային պարկերում գտնվող առևտրային բնական տարածքներում, օրինակ Հրազդանի գետի կիրճում գտնվող առևտրային շահույթեցաբնդող գործունեություն ծավալող ձեռնարկությունները որոշակի տոկոսով շրջանառության նկատմամբ վճար են բնապահպանական վճար, որտեղ իրենք մի կողմից օգտագործում են բնական ռեսուրսների առկայությունը իրենց օբյեկտների կողքին, մյուս կողմից էլ գաղտնիք չէ, որ որոշակի վնասներ են պատճառում շրջակա միջավայրին. Ստեղ որոշակի առումով ես արդեն ասացի, որ պետք է ջրահեռացման ցանցով ջրահեռացումների վնասակար նյութեր միացյալ արտանետելու շմենալ թաղումների տեղադրման համար վճարողների կազմը հստակեցվի. Դրանց հաշվարկման կարգերը կատարելագործվի. Մենք փորձեցինք նախանցյալ տարի այս գրանցամատյանների գործառույթը ցնել, որպեսզի ամենօրյա հաշվարկները տեսանելի լինի, բայց Ամերիկանոմիկայի նախարարությունը մի հատ բիզնես դուինգ ծրագիր էր իրականացնում, որտեղ փորձեցինք վարչարարությունը նվազեցնելու առումով, որ այս տիպի ձեռնարկումները, նախաձեռնությունները հանել. Առաջիկայում տեսնենք ոնց գրուցվի ես արձը, բայց առանց այսպես գրանցամատյանների կամ իմ ասած էլեկտրոնային համակարգերի ներդրման, եթե չլինի, ապա կմնա բաց, այսինքն ձեռնարկությունը կարող է վերջի օր ինչ-որ թղթեր հաշվարկի ստորագրի, դրա հիմա վճարի, իսկ ամբողջ երամսյակի ընթացքում, թե ինչպեսի արտանետումները, ռեստորերի կամ ըստամիսների, դժվար կլինի ստուգել. Ես արդեն ասեցի, որ վերանայվեի թափորների տեղադրման համար վճարների դրույքաչափերը ու պտի զրական դրույքաչափերը վերանա. Մենք ուսումնասիրել ենք Ղազախստանի, Ուկրաինայի, Ռուսաստանի դաշտության փորձը. Այնտեղ բացի ասենք վտանգավոր թափորներից նաև կանձում է բնապահպանական վճարներ մակապատման ապարների համար, պարպակով ապարների համար, հարստացման ապարների համար, խարանների, շրանների, տեղադրամների համար. Անպատասխան տարբերակված դրույքաչափերը պետք է սահմանել, որտեղ մեր թափոնա կուտակիչներում, տեխնացին հանքավայրերում հիմնականում այս 4 բաղադրիչները կան տեղադրված. Ստեղ այս գործընթացի հետ միասին ընդերքի մասին օրենսգրքում պետք է հստակ սահմանվեն տեխնացին հանքավայրերի, ինչպես նաև այլ հասկացությունները, որտեղ ներկայումս նրանք որոշակի տարակարծություն են առաջացնում ու թափոնների տեղադրման հետ կապված խնդիրներ են առաջացնում. Այս բարեփոխումները պետք է ընդգրկվեն նաև ընդերքի օրենսգրքում կատարվող փոփոխությունները. Մենք խնդիր ունենք նաև մեր օրենսդրությունում կան արտոնություններ տրամադրելու մեխանիզմներ, օրինակ որից օգտվում էր Արաբերգը գործարանը. Այսինքն, եթե նա ներկայացնում է բնապահպանական բարելավումների ծրագիր, դրա համար կիրառվում է արտոնյալ դրույքաչափեր. Բայց փորձը ցույց է տալիս, որ օրենքի դրույքները այնքան էլ կատարյալ չեն, որտեղ այդ ծրագիրը Արաբերգու գործարանը ոչ ամբողջով էին կատարեց, բայց օգտվեց այդ արտոնյալ դրույքաչափերից. Առաջիկայում պետք է այնպես տրամադրվեն այդ արտոնյալ դրույքաչափերը, որ վերոբյալ ծրագրի չկատարման կամ թերակատարման դեպքում համապատասխան պատժամիջոցներ նախատեսվեն նման ձեռնարկությունների համար։
մենք ստեղ խնդիր ունենք, որ որոշակի առումով պետք է ավելի հստակեցվեն բնապահպանական վճարների հաշվարկման մեխանիզմները դրկաչափերի, ուտի դեռ ես արդեն ասեցի դրանք բարձրացվեն. Էկոլոգիական ապրանքների ցանկը պետք է ճշտվի, քանի որ դրանք ֆիսկալ առնչությամբ վաճառական քիչ ծախսելով պետական բյուջե այդու բնապահպանական ծրագրերի համար համապատասխան ֆինանսական միջոցներ կուտակելու շատ արդյունավետ գործիք են։ Մենք նորարարական ֆինանսական մեխանիզմների հայցակարգ ներկայացրեցինք կառավարությունը, որը հաստատվել է ապրիլի 25-ին։ Այդ հայցակարգով նախատեսվում են նաև նոր վճարների տեսակներ, դրանք կարող են ունենալ նաև բնապահպանական չլինել, բայց բնապահպանության հետ առնչվում են, որ ստեղ խոսքը վերաբերում է երաշխիքա վերադարձման կամ գրավաճարով վերադարձման կամ ավելի հասկանալի արտադրողի պատասխանատվության ընդլայման կամ երկարաձակման համակարգերի վրա հիմնված վճարներ։ Եթե պարզ ասեմ, սա իրենց ներկայացնում, այսինքն ավտոմեքենաների, ակումուլյատորների, տարբեր վնասվաճարով ապրանքների, թափոնների հետագա օգտահանման խնդիրները դրվում է հենց արտադրողի վրա։ Ներկայումս, եթե մեր մոտ նայեք, ապա տենց խնդիր չկա, արտադրողը ոչ մի պատասխանատուն չի գրում, որ ասենք իր արտադրած ակումուլյատորը կարող է հայտնվի, չգիտեմ, որ ձորում կամ որ աղբավայրում, իսկ այս համակարգի առումով իրանք պատասխանատվության որոշակի միջոցների են ենթարկելու և պատասխանատվեին իրանց արտադրած ապրանքների հետագա օգտահանման կամ երկրորդական օգտագործման համար։ Բելարուսիայի փորձը ուսումնասիրենք և կփորձենք առաջին կատարիներին Հայաստանում այս համակարգը ներդնել։ Ես արդեն ասեցի, որ դրկաչափերի մասին ռեսուրսների պետք է փոխվեն, զրուական դրկաչափերը վերացվեն։ Մենք մի քանի անգամ փորձել ենք այս էներգետիկ նպատակներով ջրօգտագործման համար դրկաչափը սահմանել, չնայած ամեն անգամ էներգետիկայի նախարարության պահանջով այդ մասը հանգում է, բայց հաշվի առնելով, որ ներկայումս փոքր հեկերը բավականին մեծ թվականակով Հայաստանում կիրառում ունեն, ու շատ դեպքերում դրանք իրենց բնապահպանական պահանջները չեն կատարում, մեր կարծիքով պետք է ջրօգտագործման համար նույնիսկ ցածր դրկաչափով էներգետիկ նպատակներով օգտագործման համար վճար են։ Ես արդեն ասեցի, որ շշալսման նպատակով օգտագործող խմելու ջրի համար պետք է սամավի ամենաբարձը դրկաչափ, որոշակի առումով պետք է խստացվի ապօրինի օգտագործման համար դրկաչափերը։ Այդտեղ արդեն մենք մի հատ նախագիծ ենք շրջանառության մեջ դրել, որ երապատիկի փոխարեն պետք է կիրառվի 10 նպատիկը, օգտագործման վճարների հետ կապված պետք է ինդեքսավորվեն կենսապաշարների օգտագործման դրկաչափերը ելնող գործող շուկայական գներից, դրանց տեսակային կազմը ավելի թարմացվի, հստակեցվի։ Մենք սա խնդիր ունենք անմիջապես բնապահպանական ու օգտագործման վճարների հետ չի առնչվում, բայց առնչվում է մեր վերջին թեմային էկոհամակարգային ծառայությունների կամ գնահատման խնդրի հետ։ Դա վերաբերում է մեր երկրում հողի ու կույտահարկի հետ կապված խնդիրներին։ Եթե նայեք հողի արկի հետ կապված հաշվարկման մեխանիզմները, ապա կտեսնեք, որ նրանցում բացակայում է բնական ռեսուրսի գնահատման կամ սևանալիքին կամ ջրի մոտ լինելու այն էկոհամակարգային օգուտները, որ ստանում են անպատասխան սեփականատերերը կամ ձեռնարկությունները, հողատերերը, այդ հաշվարկի մեխանիզմում բացակայում է։ Մենք ուսումնասիրել ենք, օրինակ, Սևանալիքի առափնյա տարածքներում այդ հողի հարկի համար գոտիականության գործակիցը նույնիսկ էր կամ ամենա
վերջին ամենացածր 13-րդ մակարդակի վրայի գտնվում։ Նույն վիճակում է նաև գույքահարկի օրենքի հետ կապված գույքահարկության գործակիցները, ինքն ամենաբարձր գործակիցը գիտեք Երևանի կենտրոնում, իսկ ամենացածրը 13-րդը, դա սահմանամերձ բանն է, չեմ ասում։ Ամենահեռու տարածքների համար է սահմանված, նույնիսկ այդպիսի ամենացածր դրույքաչափ կա նաև Սևանի առափնյա գոտու որոշ համայնքների համար։ Նույն վիճակն է նաև գույքահարկի համար։ Առաջիկա այդ էկոհամակարգային գնահատման անպատասխան մեթոդաբանության առկայության դեպքում և այդ գործընթացի իրականացման շրջանակներում պետք է այդ գործակիցները վերանայվեն և Սևան առաջիկան անտառային տարածքներին, բնական առյուծներին մոտ տարածքների համար սահմանվի հողի հարկի հաշվարկման և գույքահարկի հաշվարկման ավելի բարձր գործակիցներ, ուրեմն գոնե ինչ-որ առումով իրենց մեջ ունենան այն արժեքները, որ ունի բնությունը կամ Սևանալիճը։ Հիմա մեր վերջի մասը զեկույցի նվիրված է էկոհամակարգային ծառայությունների գնահատմանը Հայաստանում իրավիճակ և մենք ինչ առաջիկայում խնդիրներ ունենք։ Ցավոք մեր օրենսդրության մեջ էկոհամակարգ, էկոհամակարգային ծառայությունների հասկացողությունը չկա, կա էկոհամակարգ հասկացողությունը, օրինակ բուսական աշխարհի մասին օրենքում, կենդանականում նույնպես կա, բայց էկոհամակարգային ծառայություն հասկացողություն մեր օրենսդրությունում չկա։ Ինչպես գիտեք, 2000 թվականների սկզբին ՄԱԿ-ի կողմից նախաձեռնությամբ մշակվեց այս էկոհամակարգային ծառայություններ տեսությունը ու համապատասխան զեկույցում 2005 թվականին տրվեցին դրանց սահմանումները կամ, ինչպես ասած, ամբողջ տեսական հիմքը։ Ըստ այդ տեսության էկոհամակարգային ծառայության կա 4 տեսակներ, առաջինը դա մատակարարման ծառայություններն են, նկատի ունեն, որ այդ բնությունը կամ էկոհամակարգերը ինչ օգուտներ են տալիս, սնում, ջուր, պայտանյութ, մանրաթել, կարգավող ծառայությունները, դա ազդում են կլիմայի, հեղեղումների, վարակների, թափոնների, ջրի որակի վրա, մշակութային ծառայություններ տալիս են, ռեկրեացիոն, էսթետիկ, հոգեկան օգուտներ, աջակցող ծառայություններ, օրինակ հողի ձևավորում, ֆոտոսինթեզ, ընդդեմների շրջանառություն։ Պետք է նշել, որ նմանատիպ դասակարգում կա նաև բնական կապիտալի տեսակների մասով, ըստ ժամանակակից բնապահպանական տնտեսագիտության տեսության, այնտեղ նույնպես 4 գործառը, 4 ֆունկցիա է բաժանվում այդ գործառույթները, ռեսուրսային, կարգավորող, էկոհամակարգային ծառայություններ կապված էսթետիկական, էթիկական, բարոյական, մշակութային, պատմական ասպեկտների հետ, հոգևոր էկոլոգիական ծառայություններ և վերջապես հասարակության առողջության ապահովում, տնտեսագիտության մեջ տանոր է և որոշակի իմաստով այն կարող է ներառվել առաջին և 3 ֆունկցիաների մեջ։ Ըստ ՄԱԿ-ի համապատասխան զեկույցի, այնտեղ հստակ ես ասեցի բաժանված է 4 տեսակ ու դրանց բացված օգուտների տեսակը տրված է այն սահմանում, դա առաջին, ինչպես ասեցի, էկոհամակարգերի ստացող արտադրանքներն են, ապահովող ծառայություններն են, սննդի արտադրություն, քաղցրահամ ջուր, նյութեր, վառելի, գենետիկական ռեսուրսներ։ Երկրորդը դա կարգավորող ծառայություններն են, էկոհամակարգային գործընթացների կարգավորումից ստացող օգուտներ, օդի որակի կարգավորում, կլիմայի կարգավորում, ջրի կարգավորում, մակերևույթային և ստորջ երկար ջրերի մաքրում։ Երրորդը դա, այսպես ասած, մշակութային ծառայություններն են, ոչ նյութական օգուտներ, որոնք մարդիկ ստանում են էկոհամակարգերից հետևոր հոգևոր հարստացման, գիտահետազոտական գործունեության, զարգացման, ռեկրեացիա, էսթետիկական փորձի և այլ միջոցով։ Դրանց հիմնական տեսակներն են մշակութային բազմազանություն, հոգևոր և կրոնական արժեքներ,
գիտելիքների համակարգ, կրթական արժեքներ, էսթետիկական արժեքներ, ռեկրեացիա և էկոտուրիզմ։ Եվ վերջի տեսակը դա նպաստող ծառայություններն են՝ հողագոյացում, սննդարարյութերի շրջանառություն, ջրի շրջանառություն, ֆոտոսինթեզ։ Ցավոք, մեր օրենսդրության մեջ այս ֆունկցիաներից մի քանիսն են նշված, մյուսները ոչ միայն չեն նշված, այլ նաև չի նշվում դրանց այսպես տնտեսական գնահատման անհրաժեշտությունը։ Էկոհամակարգային ծառայությունները մեր նման երկրներում դեռևս որպես կանոն ներառված չեն շուկայական հարաբերություններում, դրանց արժեքանություն շատ հաճախ հաշվի չի առնում տնտեսական գնահատումների որոշումների ընդունման ժամանակ, բնական գործոնը չի արտացոլվում ոչ ազգային տնտեսության, ոչ էլ առաջատար մակրոտնտեսական ցուցանիշներում։ Սրա հետևանքներն այն է, որ առանձին դեպքերում ոչ ճիշտ որոշումներ են ընդունում, ոչ լիարժեք տեղակատվական բազայի պատճառով և քաղաքական թույլ կամքի և համոզմունքների որոշակի առումով խոչընդոտում են համապատասխան գործընթացների ծավալմանը։ Կենսաբազմազանության կորստի հետագա շարունակումը և բնական կապիտալի ոչնչացումը այն հետևանքներն են, եթե մենք չփորձենք էկոհամակարգային ծառայությունների գնահատականը տալ և ճիշտ որոշումներ ընդունել։ Այդ նկատառումներով է, որ 2010 թվականին հոկտեմբերին Ճապոնիայի Նագոյա քաղաքում կայացած գագաթաժողովի ժամանակ 11-20 թվականների համար ընդունվել է կենսաբազմազանության ռազմավարական ծրագիրը, որտեղ ամրագրվել է կենսաբազմազանության արժեքավորման գիտակցման առարկությունը։ Հիմա գործում է էկոնոմիկայի հատուկ, այսպես ասած, ջուխ, որը անգլերեն ապահովումով կոչվում է TEP, այսինքն կենսաբազմազանության էկոնոմիկա, և նրա կարևորագույն խնդիրներն է այդ ծրագրում ամրագրելը, որ առաջ սովորել գնահատել բնական կապիտալի արժեքը և ներառել համապատասխան գնահատականների որոշումների ընդունման գործընթացում, մշակել կառավարման արդյունավետ և արդարացի մոտեցում։ Կան էկոհամակարգային ծառայությունների տարբեր սահմանումներ, դրանք ներկայացված են։ Առաջիկա մենք պետք է փորձենք մեր օրենսդրությունը վերափոխել, որպեսզի կարողանանք այս խնդիրներին լուծում տալ։ Ես արդեն ասացի, որ այնպիսի տեսակներ, որոնք մեր օրենսդրություն կանոնակարգված չեն ու դրանց մասին ոչ միայն չի գրված, այլ բացառվում է դրանց մասով տնտեսական գնահատման որևէ խնդիր լուծել, որտեղ օրենսդրությունով նախատեսված չի այդ տվում։ Այստեղ նշել եմ ես մի քանիսը՝ օդի որակի կարգավորում, կլիմայի կարգավորում, ջրի և մթնոլորտային օդի մաքրում և մյուսները։ Ինչպիսի քայլեր ենք մենք կատարում։ Առաջին հերթին մենք մշակեցինք հայացակարգ բնապահպանության ոլորտի նորարարական ֆինանսատեսական նախազգների ստեղծման։ Հայացակարգ, որը կառավարության կողմից հավանության է արժանացի և դրա անկյունակարը կազմում է էկոհամակարգային ծառայությունների մասով մեր երկրում օրենսդրության ստեղծումը և հետագա կատարելագործումը։ Մենք պետք է փորձենք շատ սահմանափակ ժամանակ ունենք, երևի մինչև 2015-ը մենք ծրագրում նախատեսել ենք այդ համապատասխան էկոհամակարգային ծառայությունների մասին օրենքի մշակում, որը կլինի փաթեթ, նրա մեջ կներառվեն նաև բոլոր կենսաբազմազանության հետ առնչվող Հայաստանի օրենքներում կատարող փոփոխությունները, դա բավարար հիմք կստեղծի, որպեսզի մենք կարողանանք նաև էկոհամակարգային ծառայությունների դիմաց վճարումների համակարգը մեր երկրում ներդնել, դա իր բնույթով կլինի խթանող մեխանիզմ, ի տարբերություն ասենք բնօգտագործման բնապահպանական վճարներին, որոնք անցնում են օգտագործման կանխատոտման համար, սա կլինի խթանող վճարներ նրանց, ովքեր իրենց վարկագծով կամ իրենք համապատասխան գործողություններով պահպանում են
Economacarcai țaraițiunele avalar viciacum, cam aveli șat țaraițiunele în talis amrățeam. Et orinchi et mișat mam menc porțenc naim, stehțel ierșcrum, economacarcai țaraițiunele, cam bănacan capitalii, տնտեսական կամ արժեքային գնահատման մեթոդավորություն, դրանց մեթոդական հիմքերը եւ անպատասխան կադրային եւ փորձագիտական ներժորդը հակառակ պարագային օրենքը կմնա որպես օրենք, եթե չունենանք անպատասխան մեթոդավորություն ու կադրային ներուժ, մենք հնարավորություն չենք ունենա այս առաջավոր մոտեցումը կամ զարգացումները ապահովել։ Հիմա եթե վերադառնանք մեր բնապահպանական բնօգտագործման վճարներին, ապա էականորեն դրանց դրույքաչափերի վերականգնման ժամանակ մենք պետք է հաշվի առնենք նաև կոնկրետ բնական ռեսուրսի կամ շրջակա միջավայրին վաճառվող վնասի հետ կապված այս էկոհամակարգային ծառայությունների գնահատման պահերը, որտեղ հիմա եթե մենք նայում ենք մեր ռեսուրսավճարներին կամ շրջակա միջավայրի աղտոտման վճարներին, ապա այնտեղ միայն այդ ծառայությունների ռեսուրսային մասի որոշակի մասերն են ներառված. Մնացած մասերը ինչ վերաբերում են հոգևոր արժեքներին, կարգավորիչ դերակատարումներին, դրանք համապատասխան մեթոդաբանության կամ գնահատման մեխանիզմի պակասի պատճառով ներառված չեն, իսկ էականորեն նվազեցնում է այդ վճարների դրույքաչափերի իրական այն կարգավորիչները, որոնք կոչված են ռեսուրսի կնայողական օգտագործում, արդյունավետ օգտագործումը եւ վնասների փոխհատուցման համարժեք մեխանիզմ ունենալու խնդրի է։ Այսքան մի քիչ թեման շատ մեծ էր, դժվար էր կենտրոնանալ, կներեք, եթե հարցեր կա, եկեք միասին քննարկենք։ Միգուցե ես մեր հարցով սկսեմ, երկու շաբթի առավոտյան աշխատանքի տեղը զանգում է հարճակետը ձեզ, ասում ես 20 առաջարկներից 3-ը որ անենք առաջ։ Ես առաջարկներից արդեն մեկը, ինչ վերաբերում է ապօրինի ջրօգտագործման համար պատճաճապերի բարձացման, արդեն շրջանառության մեջ է, մենք մի 10 օրից պետք է ներկայացնեն կառավարություն։ Ինչ վերաբերում է բանի հետ կապված, այն հասարակական օգտագործման հետ կապված, մի հատ նախագիծ էլ սեպտեմբերին պետք է ներկայացնեն, մենք 2 տարի առաջ մշակել էինք, մի քիչ բանը, տարածքային կառավարման նախարարությունը պահանջատիրություն չցուցաբերեց էլ իր համայնքների խնդիրների հետ կապված։ Մենք փորձել ենք բացի ասենք աղտոտման վճարներից նաև համայնքային համայնքներին հասանելիներ կատարվի ընդեր օգտագործման վճարներից 1%-ն ընկերը, հիմա որոշ համայնքներ վարչապետին բողոքել էին, որ ընդերքի շահագործումից հարևան համայնքները կամ ազդակից համայնքները օգուտներ չեն ստանում, նա վարչապետի հանձնարարականը կա, մենք այդ նախագիծներ ենք դրել շրջանառության մեջ, մինչև տարեվերջ կներկայացնենք թափոնների դրույքաչափերի փոփոխման հետ կապված նախագիծ, որտեղ այդ մակաբացման ու այլ ապարների համար կնախատեսվեն անպատասխան դրույքաչափեր, որոշակի համար կկարգավորվեն արտադրական հրապարակներում տեղադրման խնդիրները, որտեղ ընդերքի մասն այդտեղ կներառվի, որոշակի ժամկետներ կսահմանվի ընդերք օգտագործող ձեռնարկությունների կողմից թափոնների տեղադրման համար, այսինքն եթե նրանք համարում են, որ դա տեխնացին հանքավայր է կամ տեխնացին կոչանբար է, բարի լինեն 3 տարվա ընթացքում կամ օգտագործեն, կամ եթե չեն օգտագործում, վճարեն բնօգտագործման բնապահպանական վճար։ Այսինքն շարունակական պրոցեսը ես չեմ կարող ասել, որը որից առաջ կլինի, բայց որ գնում է առաջ, ես
հայացակարգի ծրագիրն էլ հաստատվել է 10-ից ավելի կետ ունի, երևի մի ամսից կընդունվի։ Դեթում այս էկոհամակարգային ծառայությունների գաղափարախոսությունը պետք է աստիճանաբար ներդրվի մեր օրենսդրության ու տնտեսության մեջ։ Հարցը միկրոֆոնի ձեռնա հնարավոր։ Էկոհամակարգային ծառայությունների հասկացողությունը ինձ է համատեղվելու բնակտողորցման և բնապահպանական վճարների համակարգի հետ։ Ինքը մեթոդիկա է գնահատել, թե ինքը առանձին համակարգման սիստեմը աշխարհում։ Ինքը առանձին համակարգ կլինի, բայց այդ առանձին համակարգի, այսինքն գնահատման մեթոդաբանությունը կօգտագործվի նաև բնօգտագործման ու բնապահպանական վճարների դրույքաչափերի սահմանման, վնասի գնահատման գործընթացը։ Որտեղ եթե ծառայությունների մասը մենք ամբողջական մեթոդաբանություն ունենանք ոնց է գնահատում, այդ դեպքում շատ հեշտ է, ասենք, ընդերքի տեղամասը, եթե անձնվում է ընդերքի շահագործման, եթե գնահատվի այդ տեղամասը նախկին միշկան էկոհամակարգային ծառայությունները մատուցել, դրանք արժեքավորվեն, գնահատվեն, դրանք արդեն կարելի համատել են վնասի հետ, որը կլինի, եթե այդ տարածքը այդ ռեժիմի ծանվի և տրվի ընդերք շահագործման։ Հիմա պաստորին մենակ բանն են, ռեսուրսի դեպքում օգտագործում են, ասենք, վնասված ծառի արժեքը, վնասված կենդանատեսակի արժեքը կամ բուսատեսակի արժեքը, բայց այդ անտառը կամ էկոհամակարգը ինչ մնացած ծառայությունները տվել, դրանք արժեքները, որ մարդիկ ստանում են, չնայած որոշ մասը շատ դժվար է գնահատել, բայց կարելի է գնահատել, այս սպայի դրությամբ դրանք հաշվի չեն առնում, ուշադրության դեպքում էլ այդ տնտեսական օգուտը ավելի բարձր է լինում, կամ բնապահպանական, որտեղ բնապահպանական օգուտը հաշվարկելիս ոչ բոլոր, այսպես ասած, գործառույթներն են գնահատում կամ ներառում այդ գնահատականի մեջ։ Թեղուտում մեկ տանձենին համար է, մի մետր հաստություն ունեցող տանձենին գնահատվել է 1000 դրամ, այն դեպքում է, որ մի կիլո տանձի արժեքը 2000 դրամ արժեք։ Այդ նույն էկոհամակարգային ծառայությունների շրջանակներ։ Հիմա… Չէ, հակառակը, որ էկոհամակարգով գնահատվել է, 1000 դրամ չէ գնահատվել։ Հենց դա ասում եմ։ Հա։ Նախ ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել հերթական շատ լավ զեկույցի համար ու հատկապես ինձ համար շատ արժեքավոր է էկոհամակարգային ծառայությունների մասը, որտեղ սա կարծես թե աշխարհում էլ է նոր բան, և մենք հիմա ռեալ Հայաստանը ռեալ հնարավորություն ունի նաև աշխարհին համընթաց քայլել այս մի հարցում ու նոր առաջարկություններ ու տաղացումներ եւ այլ ներկայացնել։ Երբ ունեմ երկու հարցադրում առաջարկություն կապված զեկույցի առաջին մասի հետ, բնակտագործման վճարների չափերի և կառավարման համակարգի հետ կապված։ Նախ մի մեկնաբանություն, ինձ համար այդ դրույթաչափի ավելացումը, որ ասենք դրույթաչափերը ավելացել են, ինչ-որ շարապի ոպտից գծված էր, դա նմանա այս ընտրություններից ընտրություն գրանցող մեկ քայլ առաջ նույն տրամաբանության մեջ է գտնվում, այսինքն 100 միավորից, եթե մի միավոր էր տրվում, հիմա տրվում է 1.2 միավոր, բայց դրանից ըստ էության որևէ բան չի փոխվում, որտեղ բոլորը շատ լավ հասկանում են, թե ինչ ծավալներ են կազմում արդյունահանված այդ հանքահումքը, հատկապես մետաղական հանքերի մասնախոսքը, և ինչ է դրանից մտնում պետական բյուջեն։ Հիմա առաջին հարցադրում առաջարկությունս հետևյալն է, արդյոք ժամանակը չէ մի մեխանիզմ մտածել, որ պետության մասնապաշինը նորից վերականգնվի, ոնց որ նախկինում էր 50 կամ ավել տոկոս էր, և այդ տոկոսի մի որոշ համապատասխան չափերով մտնում էր պետական բյուջե, հիմա ոնց որ գտնել ինչ-որ մի մեխանիզմ, ես նրիվ հասկանում եմ, որ առաջին համաշխարհային կազմակերպության կամադրություն, ինչ-որ բարիերներ, որ պետք է հաղթահարել, բայց գտնել մեխանիզմ, որ պետության մասնապաշինը ավելանա այդտեղ, որտեղ շատ լավ գիտենք, որ օֆշորներ են գնում, օֆշորներում գրանցված ընկերությունների սեփական անդերկան բաժնի տերերը նույն չինովնիկներն են, օրենսդիր գործադիր մարմիններում գտնվող, և նրանք իրենց օրենքներն ու գործողությունները համապատասխանեցնում իրենց գրպանի շահերին։ Չէ, պետության բաժնի մասը չլինի, այդ օֆշորների միջոցով մենք անդադար կորցնելու ենք։ Սա առաջին հարցադրումն էր, երկրորդը վերաբերում է կառավարման համակարգին։
Հիմա գիտենք, որ այդ գումարները գնում են ընդհանուր կապիլկա, հա, գնում են ընդհանուր բյուջե, եւ այնտեղ ինչ որ ձեով կառավարվում են։ Իսկ մենք գիտենք ինչ ձեով են կառավարվում։ Մի քանոր առաջ մենք միասին մասնակցում ենք UNDP-ի միջոցառմանը, որտեղ ազգային վիճակագրական ծառայության ներկայացուցիչ Աղազարյանը ներկայացրեց տվյալներ, չէ, աղքատության մակարդակի, որ 2008-ին 33-35% էր աղքատությունը, ծառայող աղքատությունը 5-6%, հիմա 5 տարի հետո հասել է 45%-ի աղքատությունը Հայաստանում։ Ծառայող աղքատությունը 8-7% միջև։ Դա նշանակում է, որ կառավարումը այդ պետական ֆինանսական միջոցների իրականացումը շատ վատ եղանակով։ Եվ արդյոք ժամանակը չի գտնել մի մոդել, որ այս կարևորագույն ոլորտում, որտեղ հսկայական գումարներ կան, լինի կառավարման նոր մոդել։ Կա հիմա շրջանառումը մի մտահղացում այդ հանրային ֆոնդի կամ քաղաքացական ֆոնդի, որը կա Նորվեգիայում, որը կա Ալյասկայում, Ադրբեջանում, ինչու չներդնել կամ չառաջարկել առարկայացնել այս միտքը, որ Հայաստանում ևս ներդրվի այդ համակարգը, որ բնօգտագործման վճարները ավելի մեծ քանակությամբ քան հիմա են, մտնեն այդ հանրային ֆոնդ, այդ ֆոնդը լինի բոլոր քաղաքացիներին, քաղաքացիներին նրա բաժնետերը կամ սեփական ատերը կամ չգիտեմ, հա, յուրաքանչյուրին լինի, եւ լինի թափանցիկ կառավարում, այսինքն մեզ պատկանող բնական պաշարներից գոյացող եկամուտը կամ մեզ ոչ թե գնա պետական բյուջե, եւ աստված գիտի թե ինչ ձեւով կառավարվի աղքատության մակարդակը, արտագաղթի ծավալներն են հասցվել այսօրվա մակարդակի։ Այսքան շնորհակալություն։ Որպես հարց տվիր, որ պատասխանեմ, ան ես։ Այո, երկու բան, այսինքն առաջինը ճիշտ ասած բնապահպանությանը չի վերաբերում, ասենք եթե իմ անձնական կարծիքն ես ունեմ, ուզում իմանալ, ապա իրականում երկրների փորձը կա, որ ասենք անկախ նրանից լեռնահանքային, թե տրանսպորտն քաղաքային, կա փորձը, օրինակ Փարիզում, Ֆրանսիայում քաղաքային տրանսպորտը քաղաքի սեփականությունն է, ինքն է շահագործողը, ոչ թե մեր նման տարբեր գծեր շահագործողն է։ Այստեղ կառավարման խնդիր է, էլի ես չկարա ասեմ։ Հիմա Ռուսաստանում էլ գիտեք են նավթի ու գազի բանը պետության ձեռքին է։ Սկզբից տվեցին, հետո տեսան չէ։ Այստեղ մոտեցումը, որը պետք է գնահատվի ու իրականացվի, ես հիմա որպես այդ ճյուղի մասնակից չլինում, չեմ կարա ասեմ, որքանով է իրատեսական, որ Հայաստանում դա իրականացվի։ Բայց որ կան ճյուղեր, որ ասենք, եթե պետությունը ինքը կարողանա լավ օպերատորներ կամ կառավարիչներ կարողանա կիրառել, օգուտը ավելի շատ կլինի իրա։ Կար նաև ուտեկի օգտագործման այդ տարբերակ, որ մեր երկրում չի կիրառում, դա այդ օգուտների կիսելու կամ արտարածի բաշխման, որ ասենք, եթե նավթը արդյունա, նավթի կեսը պատկանում է պետությանը, մնացածը այդ մասնավոր ներդրողին։ Բայց մեր մոտ տենց չէր, այսինքն ես չգիտեմ, ասենք, այդ ձեր ասածը ընդունելի է, բայց որոշակի վերլուծության ու ասենք իրատեսականության գնահատման խնդիր ունի, որտեղ մենք տվել ենք, հիմա հետ վերցնելը ավելի բարդ է, չնայած տարբեր երկրների փորձ կա, որ ասենք տալիս են, հետո վերցնում են այդ լատինական Ամերիկայի երկրներում։ Իսկ երկրորդ հարցի հետ կապված, ասեմ, որ 96 թվականից սկսած այս եվրոպական տնտեսական համագործակցության կազմակերպության ու երկրների փորձը ուսումնասիրելով, ես 3-ից թե 4 նախագիծ այդ բնապահպանական ֆոնդի ստեղծման օրենքի կազմել եմ մեր նախարարությունը ներկայացրել, բայց ամեն անգամ համաշխարհային բանկի կամ այդ հիմնադրամի պահանջից ելնելով ֆինանսների նախարարությունը չի համաձայնվում։ Չնայած մենք օրինակ ես գնացել եմ Չեխիա, իրանց Չեխիայի բնապահպանության նախարարը, իրանց Չեխիայի բնապահպանական ֆոնդի կառավարիչը, այնտեղ, այսպես ասած, վստահում են բնապահպանության նախարարին ֆինանսական միջոցները բնօգտագործման բնապահպանական վճարների այդ ֆոնդում են կուտակվում, իրանք բազմաթիվ ծրագրեր են անում, այդ ծրագրերի մակարդակն էլ, վերահսկողությունն էլ շատ բարձր է, չնայած իրենք էլ ենթարկում են իրենց ֆինանսական վերահսկողությանը, վերահսկիչ պալատին, բայց այլ մոտեցում, այսինքն կա վստահություն և պատասխանատվություն։ Պեսի ֆոնդեր կան Լեհաստանում, Բուլղարիայում, բայց մեր մոտ չկա, չեն
կողմում, մյուս կողմից, մյուս կողմից էլ արդեն այդ ժամանակն անցել է, այդ իսկ բնապահպանական ֆոնդը ստեղծել։ Ձեր ասած տարբերակը, այդ Ալյասկայի օրինակը, դա ընդունելի է, բայց այդտեղ մի բանի խնդիր կա, էլ այնտեղ իրանք բնական ռեսուրսները շատ շահութաբեր են ու ավելի մեծ ծավալով են Ալյասկայում, Նորվեգիայի ծովի նավթամթերքը, որ նավթանյութը, որ իրենք ստանում են։ Մեր մասով ես դժվարանում եմ ասեմ, էլ ասենք մենք ինչը պղինձը կամ մոլիբդենը վերցնենք, հա՞։ Չէ, որպես կառավարման տեսակ ընդունելի է։ Առաջիկա այդ բանի մեջ, այդ հայեցակարգի մեջ նաև այդ նախաձեռնության մասին կա գրված։ Կփորձենք ձեր հետ համատեղ տեսնենք, կարող ենք ցուցադրական կամ պիլոտային ստեղծել, հետո նոր տարածել։ Ինչ վերաբերում այդ ֆոնդերի գործունեության, ապա աշխարհի տարբեր երկրներին փորձի կա, օրինակ Պերուի բնապահպանական ֆոնդը, որը ստեղծվել է մասնավոր հենքի վրա, դրան ուժանդակել են կայացմանը համաշխարհային բանկը ու այլ կազմակերպություններ, հիմա այնքան լավ աշխատում, որ պետական բյուջեից բնապահպանական ծախսերի միջոցառումները տալիս են այդ ֆոնդին, որ ծրագրերն ա իրականացնում։ Բայց մեր մոտ հակառակն ա, մեր մոտ ոչ ոքին չի վստահում ֆինանսների նախարարությունը։ Չնայած երևի դրա հիմքերը կան չվստահելու, բայց պետք է վերափոխվի սա, էլի չի կարող։ Մենք օրինակ ունենք բնապահպանական ֆոնդ է ստեղծած, որ կառավարության ներքո է, ասենք այդ հոգեբարձությունների կամ կառավարման խորհրդը կառավարությունն է, ստեղծում են ֆոնդերը, բայց ոչ ոք միջոց չի տրամադրում, որտեղ հակառակ այդ մասնավոր հատվածը կամ արտասահմանյան բարերարները իրենք չեն վստահում, որ պետական հենքի վրա է ստեղծված։ Այս խնդիրը կա, թե Սևանի հիմնադրամ կա ստեղծված, անտառների զարգացման հիմնադրամ կա, մի հատ բանից օտար երկրական մասնավոր բարերար մասանում չի կատարել։ Այդ ֆոնդերը հիմնականում կառավարությունը ինքը պետական բյուջեից հատկացումներ է կատարում, որ գոյությունը պաշտպանեն, ինչ-որ հենց իրենց գործառույթը իրականացնեն։ Խնդիրը շատ կարևոր է, կա ստեղ թե վստահության, թե կառավարման բարելավման։ Միանշանակ ես ոչ այո կարամ ասեմ, ոչ, որ պիտի փորձենք վերլուծել ու կիրառել, թե չէ հիմա շատ դժվար է ասել լավ է, թե վատ է։ Եթե դուք լրացումը ուղղակի, օրինակ Նորվեգիայի փորձը, երբ որ 70-ականների սկզբին Նորվեգիան ամենաաղքատ երկրներից մեկն էր Եվրոպայում, երբ օրինակը հայտնաբերեցին նավթի և գազի մեծ պաշարներ, այդ ժամանակ պետությունը հստակ ուղի ընտրեց, որ նախ ողջական այդ գործնությունը պետք է պետության կողմից կառավարվի, ստատոյլներ ստեղծվել, որը միաժամանակ բոլոր կամ համարյա բոլոր եկամուտները գնան պետության կողմից ստեղծված հիմնադրամ, որից այլ ոլորտները ֆինանսավորում են, որպես իրանք զուգահեռ զարգան, այսինքն որպես իրանք այդ նիդերլանդական հիվանդությունը ձեռք չբերեն, մի ճյուղի վրա, իրանք զուգահեռ զարգացրել են իրանց բոլոր ներդրումները նաև բոլոր այլ ոլորտներում ու կապ չունի, այսինքն ինքը նավթի հետ անմիջապես կապ ունի, թե չէ, որի արդյունքում այսօրվա դրությամբ ՄԱԿ-ի մարդու զարգացման ինդեքսով Նորվեգիան առաջին տեղն է գրավում և ասենք պարզել ինչի, ու միաժամանակ լինելով այդքան հարուստ նավթի և գազով ոչ մի կիլովատ ժամ էլեկտրաէներգիա չի արտադրվում այդ հեղանակով, 99%-ը հիդրոէներգետիկայի վրա։ Դեմ ուզում ասեմ, ամեն ինչը մոտեցում և պրինցիպներին հետևելուն է, էլի, իսկ ինչքանով է իրականությունը Հայաստանում թույլ տալու դա, նա չեմ կարող ասել։ Ալեքսանդր Գրիգորյան, Հովենիկյան Արմասը, հա՞։ Ուրեմն, քննարկող հարցերը քաղաքական հարցեր են, ես այստեղ հարցերի հաջորդականությունը փոքր խառնեմ, Արտուրի հիմնական հաստակները գալիս են նրան, որ իրականում որպեսի հասկանանք, թե դրա պետությունը որքանով անկեղծ, որքանով միտված լինել
եսպես socially oriented ճիշտ պետություն, պետք է նայել արդյոք ինքը քաղաքականության գնահատական policy evaluation-ը կոչվում, նման փաստաթղթեր մշակումը, թե չէ, այսինքն կա քաղաքականությունը, նախ քաղաքականությունը սա առաջին արձաններ, թե ենթադրենք որոշակի վճարի աստիճան է ֆիքսվում, այդ դա իհարկե տնտեսական մեխանիզմ է, որ որոշակի հարաբերությունների հանգեցնում, այդ արդյոք նախարարությունը կամ ամբողջ կառավարությունը համագործակցում համակարգված ձևով կոնկրետ գիտական կառույցների, չգիտեմ, տնտեսական միավորների, տնտեսական միավորների, որպեսզի հասկանալ բնակավարման որոշակի վճարբարձրացնել, թե ինչեցնել, ինչ հետևանքներ եւ այլն եւ այլն. Սա առաջին քայլը, բայց հետագայում 1, 2, 3, 4 տարի հետո ապագան պետք է իրականացնել այդ այսպես կոչված evaluation, policy evaluation, որը խիստ հետևանքային բնույթ ունի, եթե իրականացնում ես, պետք է պատճառները պարզես եւ այլն, դու գնա մինչեւ չգիտեմ պաշտոնակություն եւ այլն, այսինքն պետք է նաեւ երկրներին տեսնել, եթե կառավարությունը համագործակցում է տնտեսագիտական, տնտեսական եւ այլն էքսպերտային ինստիտուտների հետ, որոնք իրականացնում policy evaluation, եւ այդ երկրները իրոք անկեղծ միտված են գնալու թափանցիկության ճանապարհով։ Ես համոզված եմ, որ նաեւ գիտեմ, որ կոնկրետ Նորվեգիայի դեպքը հնարավոր էր, որովհետև թափանցիկությունը եւ անկեղծ միտումը, որ նաեւ արտացոլման թափանցիկության միջոցով պետական կառավարության, դա էր երաշխիքը, որ հասան նպատակը։ Իմ կարծիքով Հայաստանում չի իրականացվում, հանդեպ ին փորձը, պետական սեկտորի աշխատանքը, policy evaluation-ը ընդհանրապես Հայաստանում չկա։ Համաձայն եք երևի, չունենք։ Համաձայն եմ, ես էլ ասեցի, որ ասում եք գիտական ինստիտուտներ կամ հիմնարկներ, մենք չունենք այդպես։ Մենք ունենք, կամ այսպես ասենք, կարելի է outsource անել, դրսից հրավիրել կամ դրսին վճարել, բայց ոչ այնպես, ինչ որ հիմա կատարվում է տեխնիկական օգնության միջոցով, ինչպես ասում են համաշխարհային բանկի խանգարման եւ այլն։ Այսինքն այստեղ անկեղծ բանն է, միտումն է, որ գիտեք ինչ կա, եկեք տեսնենք այդ քաղաքականությունը իրականացվելը, օրինակ հիմա ունենք ռոյալտիները, եկեք 3-4 տարի հետո տեսնենք, արդյոք այդ ռոյալտիների քաղաքականությունը, ռոյալտիների այդ օրենքի փոփոխությունը, ներդրումը տնտեսական եւ չգիտեմ նաեւ այլ բնապահպանական հետևանքներ դրական ունի, թե ոչ։ Այ համակարգված policy evaluation պետք է լինի, որը նախ եւ առաջ պատասխանատվության է բերում բոլոր մասնակիցներին, ինչպես ակտիվ, այնպես էլ, ինչպես նախարարության ներսում, այնպես նախարարությունից դուրս, չկա, այդպիսի համակարգ Հայաստանում չի գործում, որովհետև դա որոշակի հետևանքներ առաջացնում։ Բայց ի տարբերություն ասում եք, որ գիտեք Բելարուսի նախագահը այսպիսի բանը առաջադրել, որը լավ փորձ է, ընդհանրապես մարդկային գործոնով կամ մարդու բարեկամքով պայմանավորված նման փորձեր Հայաստանում ընդհանրապես պետք չէ։ Այդ դրանից պետք է վախենալ, կարծիքով։ Նույնիսկ եթե դա բարեկամքի դրսևորում է, ինձ թվում է պետք է հեռու լինել։ Երմեկ էլ ուզում ենք կենտրոնանալ ջրօգտագործման վճարների հետ։ Այն արտադրությունները, որտեղ կա գնային մենաշնոր, այսինքն կոնկրետ մեր ջրօգտագործողը ջրային տնտեսությունը ունի այսպես մենաշնոր ինտիքսելու եւ այլն։ Այդ դեպքում ջրօգտագործման վճարների բարձրացումը ուղղակիորեն կամ այսպես ասեմ, որոշակիորեն կբերի իրական բեռի բարձրացմանը ջրօգտագործողների կողմից։ Այսինքն այդ բեռը ճիշտ չի բաշխվի, չի գնա այդ բեռը դեպի այդ կազմակերպություն, չի գնա որոշակի տեխնոլոգիաների փոփոխության եւ այլն, այլ պարզապես սովորական ինքնատեսակիտական խնդիր է կասի, որ այդ վճար անգամ իր մոնոպոլ ուժ կբերի անպատասխան գնի բարձրացում։ Այսինքն ջրօգտագործման վճարների այսպես մեխանիզմի բարձրացումը որևէ այսպես դրական հետևանք չի ունենա, քան պարզապես մուտքերը կավելանան սպառողների հաշվին։ Բայց գործների հարցն է։ Բայց մենք ենք վճարելու, ոչ թե մենք ստիպելու ենք այդ կազմակերպությանը որոշակի ներդրումներ ապրել։ Այդ մեխանիզմը հաստատ ներդրումների չի բերի։ Ինքը չի գնա, դե որովհետև այստեղ երկարաժամկետ հանձնարարություններ չկան, հենց
ներդրումների կարողա չկնա, բայց այդ իրա կորուստներին դեր տոկան միացավ։ Այդ կորուստների համար ներդրումներ են պետք։ Այդ կորուստների համար պետք է ինքը երկարաժամկետ ներդրումներ անի։ Այդ իմաստով դուք այդ մասով արդեն ջրային տեսության կոմիտեի բանի կոմից եք հանդես գալիս էլ։ Չէ, ես ինչ եմ ուզում ասել, եթե ինքը գնի մոնոպոլ ունի, գնի մեր աշխատող։ Ինքը մոնոպոլ չունի, կարգավորիչ հանձնաժողովն է այդ գները սահմանում կամ գնահատում։ Հա, հասկանալի է, բայց արդյոք ինքը չի գնա ու կասի, գիտեք, ինքին է բարձրացնենք։ Դու բանի խնդիր կա էլի, ասենք այդ կորուստները իջեցնելա պետք։ 80% նշանակում է փքնել ես, ռեսուրսի 80%-ը ծանրես, ծախում ես, չգիտեմ ինչ ես անում։ Եթե ռեսուրսի վճարում։ Իրականում այդ 80%-ի կորուստը իրանք, որ դուք ասում եք գնահատականը պետք, այդ գնահատականը պետք ուսումնասիրվի, որտեղ 80% կորուստի մի մասը առևտրային կորուստներ են, որ այն ցանկացած բակում ավտո են լվում, այդ 0.005 դրամ ջրու։ Իսկ այդ ջուրը մեզ վաճառում են 1.85 դրամով, իսկ ջուրը այդ կորուստի տակով գնում է տարբեր այդպես բաներ, գնա վերլուծելա պետք, էլի որ ես միանշանակ համաձայն չեմ ձեր հետ, որ ասում եք ռեսուրսի բարձրացում, մենակ գնի բարձրացում, գնի որոշակի բարձրացում կառաջացնի, բայց կստիպի նաև նրանց, որ այդ ջրին դեր կան, կա կորուստ չի կարելի տալ։ Ես այսպես ասեմ, եթե իրենք կանգնած կլինեն ենթության, թե ներդրում անեն ու ներդրման միջոցով այդ ռեսուրսների կոշիացումը նվազեցնեն, թե գին բարձրացնեն, հնարավորության դեպքում, եթե ջրային կոմիտեն այդպես այդ հնարավորություն տա, իրենք անպայման գնի բարձրացման կգնա։ Ես մի հատ ուրիշ տեսանկյունից ասեմ, էլի տես, այդ ջրամատակարարման կազմակերպություններում աշխատողների բարձրացումներն են բարձրացրել, ֆինանսավորման ծավալներն էլ ավելացրած, համեմատ ասենք մյուս բյուջետային հիմնարկների կամ սովորական քաղաքացիների թոշակ ստացողների, բայց դրա դիմաց այդ կառավարման բարելավումը մենք չենք տեսնում։ Ես ասում եմ այդ կորուստները մի քանի բաղադրիչներից է, հիմնախնդիրներից է, մեկը այդ բանն է, ռեսուրսի ցածր գինն է, մյուսը ոչ արդյունավետ կառավարումն է, դե 80% կորուստը որն է ցավը տանը կներես։ Պեցալից այլ երկրներում են մենաշնորը ցանկես ճյուղին, բայց այդ կորուստները չեն լինում, այդ ոնց է սպասվում։ Ես այսպես ասեմ, խնդիրը ավելի սկզբունքորեն եմ դրում, ասում եմ այն կազմակերպությունները, որոնք ունեն գնի վրա որոշակի մենաշնորային ուժ, վճարը իրանց ռեսուրսի վրա դրվող տրանսուցիչ հարկային դեռը լուծում չի հանդիսանում, դա չի բերի իրեն այդ կազմակերպությանը երկարաժամկետ ներդրումային պարտավորության։ Դա ասենք տնտեսագիտական պարս հայտնի լուծում է, այսինքն այստեղ այլ մեխանիզմներ են, պետք են երկարաժամկետ հանձնարարություն այդ կազմակերպության կողմից, որ ես հանձն եմ առնում ներդրում անել որոշակի ծավալների, որտեղ ինքը բնական մոնոպոլիա ունի, ու եթե ռեսուրսի վրա դու հարկ ես դնում, դա իրեն չի մտի դեպի երկարաժամկետ ներդրումային պարտավորության։ Ընդհանուր միգուցե խիստ տեսական բան հասկանալի է, բայց հիմա ես ոչ թե նախարարության աշխատող, այլ սովորական Հայաստանի բնակիչ, մտածում եմ այլ կերպ, որպես տնտեսագետ։ Այդ ջրամատակարար կազմակերպություններին 12 տարի, այդ 0.025-ի փոխարեն 1 դրամով վճարեին, որոշակի գումարները չէ իրենք տնտեսել, այդ գումարները պիտի նպաստեին կառավարման բարելավմանը կամ այդ տեխնիկական վիճակի բարելավմանը, եթե 13-14 տարի անցել է ու այդ կորուստները չեն պակասում, ճանակում այդ կառավարումները անարդյունավետ են, այսինքն մենք իրենց արտոնություն ենք տվել, հիմա ոչ մի բան չենք ստանում։ Ճանակում իրականում իրենք երկարաժամկետ հանձնարարություն են, դա է ամբողջ խնդիրը, ասենք քաղաքական ռիսկերի եւ այլն տնտեսական ծանրապահպաններում այսօր գիտենք, որ բոլոր օպերատորները ինքը կարող է գնի բարձրացում էլ չանի, դու այդ ռեսուրսի փող ավելացնի, այդ իր աշխատողներին պակասացնի կամ ավելի արդյունավետ կառավարի։ Մեր հային հանեցին, ասին լավ չեն կառավարում, որ ստանում էին 20,000 այն ժամանակ 40,000 դրամ աշխատավարձ, բերեցին միջազգային օպերատորին, որը քառանիշ, հինգանիշ թվով եվրոյով կամ չգիտեմ դոլարով արձակրություն է ստանում, դրա տարբերությունը պետք է տեսնեք, չէ հա ջուրի 24 ժամ ջուր ստանում ենք, որոշ բաներ բարելավել են,
Ունեմ
վերջին հարցը, ենթադրենք ես այսօրվա հատկապես ներկայացումը շատ հետաքրքիր էր ու ես կուզենայի հավումներ տալ ձեր ներկայացրած թեման, ինչպես կարող եմ դա գտնել, որպեսզի կարողանամ աշխատանքի մեջ հավումներ տալ որոշ մտքերի, որ դուք արտահայտեցիք թափանցիկության մասին է խոսքս, ինչպես կարող եմ գտնել այդ նյութը, որտեղ գտնել, որ իմ աշխատանքի մեջ էլեկտրոնային ասեն, տվեք, ես ցավոք այդ բանի այդ մակի բաները, զեկույցները գրքի տեսքով ես ունեմ, էլի։ Թեկուզ ասեք, որտեղ էդ գտնեմ գրականությունը, որ ես եղս։ Ես ձեզ կտամ էդ տվեք, դուք էլեկտրոնային ասեն, տվեք, ես, հա։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միջանդոս, բոլոր պրեզենտեշնները մենք կայքում վերադրենք, դուք կարող ունենք դաունլոդ անել։ Հարցեր կան։ Ես վերջում մի խոսք ասեմ, այսինքն դուրս չկա, որ ասենք ես ամեն ինչը, որ ես ասում եմ, միայն նախարարության, այսպես ասած, ոնց են ասում, պարանոցին մնա կամ հետագա ամբողջ պարտությունը, որտեղ շատ դեպքերում այս փոփոխությունները հանրային օժանդակության խնդիր ունեն, էլի ես ոչ թե ձեզ բան եմ անում, այսպես ասած, ոգևորելու կամ բանի համար ասում եմ, ես հանդիպման ամենաօգտակար մասը ես համարում եմ, որ որոշակի առումով նոր շփումներ եղավ հանրության ներկայացուցիչների և նախարարության հետ, և մենք կփորձենք այդ օրենսդրական բարեփոխումները իրականացնելուց ձեր ներուժը մեր կողքին զգալ, էլի, ոչ թե ակառակ բանի են, Աննուշի ասած, բարիկադայի մյուս կողմում լինենք, այլ միասին բարիկադայի այս կողմում լինենք, որտեղ բիզնես բնապահպանությունը միշտ բարիկադայի տարբեր կողմն է, դա որ եթե միայն բնապահպանները միայն այսպես առանձին չիմերով հանդես կան, այդ բիզնեսի բարիկադի չեն հաղթահարի, այդտեղ խնդիրը կա, որ պետք է հանրային օժանդակությունը ու հանրային այդ լսումները թե մեր կողմից, թե ձեր ակտիվության միջոցով ավելի ակտիվ լինեն, էլ այդ կայքերում, որ մեր նախագծերը դրվում են, ես չեմ ասում, մեր նախագծերը շատ լավն են կամ վատն են, բայց օժանդակության խնդիր ունեն, էլ մենք կարիք ունենք, որ ասարակական կազմակերպությունները կամ քաղաքացիները անմիջական, այսպես ասած, հարցադրումներ տան կամ գոնե գրեն, որ մենք հիմք ունենանք, ասենք, որ հանրության ներկայացուցիչները սենց են մտածում։ Շատ դեպքերում միայն քննադատական խոսք է ասվում։ Այսքան շնորհակալություն բոլորիցդ ուշադրության համար և Ալենին, որ շատ բանա կարևորում է, որ եթե մենք մեր խնդիրները ներկայացնում ենք ու հանրությունը հասկանում է օժանդակության, ասենք, շրջանակները կամ հետագա մեխանիզմները ավելի հստակ պատկերացնում։ Ցավոք, մենք չունենք այդ գիտական ինստիտուտը կամ նույնիսկ վարձակալելու կամ ֆինանսների նախարարության սպետ բյուջեից փող ուզելու ուսումնասիրությունների համար չի տրվում։ Ուզում ես բնապահպանական մեխանիզմների համար ուզել, ուզում ես սեղանի պրոբլեմների համար։ Դե հիմա ես սովորական քաղաքացի եմ, ոչ ինչ են ասում, ազգային ժողովում եմ ձեր բարձրացնում կամ ոչ էլ, խնդիրը կա։ Իսկ կներեք, ասենք մեխանիզմներ, որ դուք խնդիրը բարձրացնեք, մենք մշակենք, դրա միջոցով ենթադրենք այդ ծրագրերի գնահատման, քաղաքականությունը եղել է, ընդհանրապես գրույթ կփոխվել, եթե դուք խնդիրը բարձրացնեք մեր կենտրոնի միջոցով, մենք մշակենք, մենք կոնկրետ կազմակերպություն գրանտի համար, այսինքն փողը այստեղ իրոք երկրորդային դեր է կատարում, նույնիսկ եթե տեսնենք, որ դրա մեջ քաղաքականության հստակ տարկը, որ կարա բարելավ մամբերի, կլինեն մարդիկ, ովքեր նույնիսկ առանց գումարի ինչ-որ տեղ կսկսեն մտածել դրա շուրջ։ Այսինքն ավելի շուտ առաջնային փուլում իսկվում է կանգնա, գնա դեպի այդ կոմունիկացիաների։ Փողը երկրորդային դեր, որովհետև այնքան փողեր կա, այնքան ծրագրեր կա, այնքան աննպատակ օգտագործվող։ Միգուցե այդպես փորձենք։ Շատ լավ պատճառ կա, Հակոբյան բնապահպանական կենտրոնը հաստատ այդ մեխանիզմը կարող է լինի, որ այդ խնդիրները կարողանա գիտական
ներդրելով վերդուցի կանչունը վերդուցի եւ հույսը հոգակար դինի նաեւ ապարաճում եւ ամրաճում այ համագործակցության համար որ ասում եք հասարակության հետ պետք է համագործակցություն լինի փոխադաշտաբար միասին կարողանանք խնդիրները որոշենք լուծենք բնապահպանության նախարարության կայքում շատ թույլ արտահայտված է հրապարակումը հայտարարությունների ինչ որ խնդիրների առաջադրումը եւ այլ կայքում ես ինքս շատ աշատական փորձել եմ հասարակային լսումների հետ կապված դիտեմ թե ասենք որ նախագծի հետ կապված երբ պիտի լինի եւ այլն ու իմ համար բացահայտել եմ մի բան որ կոնկրետ տվյալ օրը մի երկու ժամ առաջ ատրվում հայտարարությունը որ մարդիկ շատ քիչ մարդիկ կկարողանա կազմակերպել հավաքվել կան ընդհանուր կարծիք հայտնել այսինքն պետք է լինի փոխադարձ ճիշտ ժամանակին համագործակցություն որպեսզի որոշ ժամանակ առաջ արդեն հասարակությունը տեղյակ լինի խնդրի բարձրացող խնդրի կարողանա ձեզ աջակից լինել սա երկ կողմանի ճանապարհ է որ մենք պետք է փոխադարձաբար կատարենք ինձ թվում է Շնորհակալ եմ։ Մեր կարգավիճը չի բավարարում։ Եվ այս շմագի հանրային քննարկման համար, շմային օրենքի քննարկման համար մի երկու շաբաթ առաջ արդեն հրավերները գնացել են։ Կա այդտեղ խնդիր ցանցի մեջ լինես, որ ինֆորմացիան ստանաս։ Չէ, համեմատենք առաջվա հետ, այդ մասով առաջընթաց շատ կա։ Մեր նախարարության, ասենք, այդ հասարակական կազմակերպությունների կամ հասարակական քննարկումների հետ։ Բայց դեռ դες չի բավարարում, դες չի բավարարում։ Ես եմ ասում, քանի որ խոսքը գնաց հանրության հետ կապի, դրում եմ Լևոն Գալստյան, ուրեմն խնդիրը ինչու՞ն է, ըստ էության օրինակ ձեր բարձրացրած հարցեր, երբ որ դուք ներկայացրեցիք, ես օրինակ չեմ հանգել, որ դրա այդ առումով ինչ-որ հանրային քննարկումը հարավել Հրապարակության նախարարությունը ճիշտ ասում է, կարողակա եղել է իրականում, բայց ես հանձնապես վերջ երկու տարի մեջ ոչ մի անգամ չեմ հանդիպել հետ ձեր հայտարարության. Այսինքն, եթե ներ ձեզ հայտարարեմ, ես համոզված որ շատ մարդիկ կմասնակցեն և շատ կարող է խելացի է գործարան և նաև բնապահպանության օգտագետ առաջարկներ կանեին։ Ինչ վերաբերում է մյուս մասին, որ ասենք հայտարարությունները դրվում են կամ հանրային մասնակցությունը ապահովում, եկեք ի վերջո հասկանանք, որ դրանք նաև ինչ-որ տեղ օրենքում քանի որ գրված որ պետք է անցկացվի, դրա համար է անցկացվում, որտեղ նույնի հետ վերջի փորձը շմագի ձեր ասած քննարկմանը ինքը լավ դրված էր, ամեն ինչ արված էր, բայց ըստ էության այդ քննարկման մասնակցեցին մոտապես 7% 7 մարդ երևի մասնակցեցին արդյունքում կամ 8 մարդ, որը օրինակ ես կարգնով շատ վատ ցուցանիշ է, որտեղ մինում դի 50 կոնե, ամենակիչը 50 հոգի պետք է մասնակցեին, բայց այդ նաև բնապահպանության նախարարության իմ կարծիքով որ ճիշտ է տարածման խնդրին է, ինֆորմացիա հետադրում, որ մենակ կայքում տեղադրելով, հայն էլ մի անգամ տեղադրեցի քիչ մի հատ տեղ, ես չեմ ասում, ընդհանրապես եմ ասում։ Հա, իրան պետք է նաև երևի առանձին ուղարկել ինչ-որ տարբեր կազմակերպություններ, ինչ-որ տարբեր ցանցերի վրա նույնպես տարածեն են դիվանը, բնականաբար այժմ հանրային մասնակցությունը ավելի շատ ունի եւ ձեր եւ մեր գործը կարող է ավելի լավ արդյունքի տալ եւ ասենք էկոնոմիկայի նախարարությունը չէ, մյուս նախարարությունը չկարողանալ ինչ-որ բաներ բլոկանել եւ չթողել այդ, ասենք լավ օրինակները ենթադրենք, հա, ասեն իրենց արդյունքին եւ վերջում թունվեին, այդպես խնդիրը լինում է։ Դա ես կարծում նաև դա մեր պատասխանատվությունն է, ասած մենք կարողանանք այդ համակարգը ինչ որ կա մաքսիմալ ձևով օգտագործենք։ Հույս ունեմ քեզ առիթա ստեղծել, որ մենք այդ կապերը ստեղծենք եւ այդ աշխատանք։ Եվ ինչ վերաբերում է շմագի հանրային լսմանը, ես եւ ASEAN Pastrop-ը ուշացանք եւ չթող են ներստանանք։ Այդ պահում աշխատեցել է, կապահություն հասնենք։ Եվ այդ հարցեր կան։ Okay, Georgia. Panarshina, konishna, konishna. Yeah,